Հայաստանի Հանրապետության հարգելի գլխավոր դատախազ, դատախազության հարգելի աշխատակիցներ, հարգելի վետերաններ, շնորհավորում եմ բոլորիս դատախազության աշխատողի օրվա առիթով եւ իսկապես շատ դժվար է գերագնահատել դատախազության որպես ինստիտուտի եւ դատախազի որպես ինստիտուտի կարևորությունը պետության կայացման, ինստիտուցիոնալ կայացման եւ անվտանգության, իրավական անվտանգության ապահովման գործում։ Ընդհանրապես դատախազությունը մենք ընկալում ենք որպես նախաքննության գագաթնակետ, կուլմինացիա եւ պիտի առանձնահատուկ ընդգծեմ այդ դերի կարևորությունը, որովհետեւ նախաքննության ոլորտում ներգրավված մյուս մարմինները ըստ էության հիմնականում գործում են կուլիսներում, իսկ դատախազությունը այն մարմինն է, որ ըստ էության վերցնում է ձևավորված մեղադրանքը եւ հրապարակային, այսինքն դատարանում հիմնականում դրամբաց դատական նիստերում պաշտպանում այդ մեղադրանքը եւ եթե դատախազությունը մեղադրանքը տարել է դատարան, ենթադրում է, որ այդ մեղադրանքը պիտի պսակվի կոնկրետ պատիժով, կոնկրետ դատավճռով եւ ամեն մի քրեական գործի հետևում կամ որպես քրեական գործի օբյեկտ կանգնած են մարդիկ, ամեն քրեական գործի հետևում մի ողբերգություն է եւ մարդկային ողբերգություն, ընտանեկան ողբերգություն, ամեն քրեական գործի հետևում երեխաներ են, ընտանիքներ են, կանայք են, ծնողներ են, բայց ես ուզում եմ ընդգծել այս հոգեբանական ամրության եւ սկզբունքայնության կարեւորությունը, որովհետեւ շատ կարեւոր է այդ բոլոր գործոնների, էմոցիոնալ գործոնների մեջ կարողանալ սկզբունքային եւ հետեւողական հավատարիմ հետեւողական գնալ օրենքի հետևից, որովհետև եթե ամեն մարդկային ողբերգության էմոցիաներին տրվի, այդ ամենի արդյունքում մենք կստանանք հանրային ողբերգություն։ Եվ սա է պատճառը, որ անընդհատ շեշտվում է պատժի անխուսափելիության սկզբունքը պետության կայացման ամենակարևոր գործոնն է։ Եթե մենք ի վիճակի չլինենք պատժել քչերին, ապա անուղղակի կամ ուղղակի անարդար պատժի կարժանանան շատերը։ Եվ այս առումով ես ուզում եմ ընդգծել, որ դատախազությունը այո որպես ինստիտուտ կայացած է, բայց ինձ շատ դուր է գալիս այն միտքը, որ մենք բոլորս գիտակցում ենք, որ իրավունքը, օրենքը եւ նաեւ քրեական իրավունքը ինքը զարգացող գործընթաց է եւ մենք պետք է անպայման այդ զարգացումները խթանենք, այդ զարգացումների նկատմամբ հետևողական լինենք եւ կարողանանք համահունչ լինել ժամանակի պահանջների։ Եվ այս առումով մենք գնում ենք այդ ճանապարհով։ Երբ գլխավոր դատախազը ներկայացրեց կալանքների վիճակագրությունը, ես էլ դրա մասին բազմիցս խոսել եմ, դա ներկայացնելով որպես կարևոր ձեռքբերում, երբ որ մեր բանտերի կիսադատակ լինելը, ես անկեղծ պիտի ասեմ, համարում եմ քաղաքական շատ կարևոր ձեռքբերում մեր կառավարության համար։ Բայց նաև այս ընթացքում մենք արձանագրել ենք մի բան, որ ըստ էության Հայաստանում նախաքննությունը դեռևս շարունակում է դժվարանալ նախաքննություն վարել մեղադրյալի չկալանավորված լինելու պայմաններում։ Երբ խոսում են իրավունքի եւ
իրավական մտքի զարգացման մասին ինձ համար ամենակարևոր չափանիշը հետևյալն է, թե ինչքանով կարող է մեր երկրում նախաքննությունը լինել արդյունավետ եւ արդյունքում պատիժը լինել անխուսափելի այն պայմաններում, երբ մեղադրյալը անազատության մեջ չէ, մեղադրյալը կալանքի տակ չէ, եւ սա իհարկե իմ ոչ պրոֆեսիոնալ հայացքի եւ աչքի համար ամենակարևոր բարձր մակարդակն է, երբ կարելի է մեղադրյալի ազատության մեջ գտնվելու պայմաններում վարել նույնքան էֆեկտիվ նախաքննություն, ինչքան կալանքի պարագայում։ Իհարկե հասկանալի է, որ կան դեպքեր, որ կալանքը ուղիղ բխում է նախաքննության շահերից եւ անհրաժեշտությունից։ Ես այս օրինակը ցույց եմ տալիս, ցույց եմ դնում ընդգծելու համար, թե այսօր մենք նաեւ կառավարությունը, որը ըստ էության մշակվող եւ վարվող քաղաքականության հիմնական պատասխանատուն է, մեր մտքերի ընթացքը ինչ ուղղությամբ են շարժվում։ Եվ նաեւ պիտի կարևորեմ հետեւյալը, որ շատ խոսում ենք մենք կոռուպցիայի դեմ պայքարի մասին, որը մեզ համար կարևոր քաղաքական նշանակություն ունի, եւ կոռուպցիայի դեմ պայքարի ուժգնությունը եւ արդյունավետությունը իրավապահ համակարգում բարձրացնելու առումով մեզ համար չափազանց կարևոր է իրավապահ համակարգի ընդհանուր առմամբ եւ նաեւ դատախազության աշխատողների սոցիալական երաշխիքների ամրապնդումը, որովհետեւ սա իսկապես կարևոր գործոն է եւ ամենևին էլ խոսքը մերկանտիլ կամ նյութական շահերի մասին չէ, այլ այն մասին է, որ մենք պետք է հնարավորություն տանք եւ քննիչին, եւ դատախազին, եւ ոստիկանին, եւ ընդհանրապես պետական ինստիտուտների բոլոր աշխատողներին կենտրոնանալ իրենց աշխատանքի վրա։ Սոցիալական երաշխիք ասածը ինձ համար առաջին հերթին աշխատանքի վրա կենտրոնանալու հնարավորություն տալու մասին է եւ մենք իհարկե անընդհատ այս հարցը մեր ուշադրության կենտրոնում է եւ մենք պիտի հետեւականորեն կարողանանք այս ճանապարհով քայլել։ Բայց ես ուզում եմ նաեւ կոռուպցիայի դեմ պայքարը կապել այս խնդրի լուծման հետ, որովհետեւ ինչու են մեր մոտ աշխատավարձերը ցածր, որովհետեւ պետությունը ձեզ եւ մեզ հայտնի հանգամանքների բերումներով ի վիճակի չի լինում հաճախ կոնսոլիդացնել ամբողջ պետական այն ռեսուրսները, որոնք պետք է կենտրոնանան պետական բյուջեում։ Այսինքն, եթե խոսում ենք կոռուպցիայի մասին, կոռուպցիան ավելի պարզ հետևյալն է։ Դրանք այն արգելանքներն են, որոնք թույլ չեն տալիս, որ այն միջոցները, որոնք պետք է կենտրոնանան պետական բյուջեում, կենտրոնանան պետական բյուջեում։ Եվ հետևաբար կոռուպցիայի դեմ պայքարն է ամենակարևոր միջոցը, որով մենք պետք է գեներացնենք այն անհրաժեշտ միջոցները, որով պետք է ապահովենք մեր պետական ծախսերը, ներառյալ պետական եւ իրավապահ համակարգի սոցիալական երաշխիքների համակարգը։ Մյուս հանգամանքը, որ ընդհանրապես կա, արդյունավետությունն է մեր պետական կառավարման համակարգի, իհարկե դատախազությունը այդ առումով թերևս ամենակոմպակտ պետական կառույցներից մեկն է, բայց ընդհանուր առմամբ աշխատանքի արդյունավետությունը պետք է հաշվի առնել, չնայած շատ դեպքերում նաև դատախազության որոշակի ստորաբաժանումների աշխատանքի պարագայում մենք տեսնում ենք, որ ընդհակառակը նոր ռեսուրսների ներգրավման անհրաժեշտություն կա եւ նախաքննությունը քրեական իրավունքը օրինակ այն ուղղությունն է, որովհետեւ երբ որ մենք խոսում ենք քրեական գործերի ծավալի մեծացման մասին, նաև հաճախ մոռանում ենք, որ այդ ծավալը քննում են կամ այդ ծավալի գործերով զբաղվում են միևնույն թվով մարդիկ, միևնույն աշխատավարձով։ Ես այս ամեն ինչը ասում եմ արձանագրելու համար, որ մենք հստակ գիտակցում ենք այն օրակարգը, որ կա, եւ այդ օրակարգի լուծումը մեզ համար իհարկե առաջնահերթություն է, որովհետեւ ելի պիտի կրկնեմ, որ միանշանակ է եւ աներկբա, որ այն բոլոր պրոբլեմները, որ մենք ունենք, այդ բոլոր պրոբլեմները կապված են մեր պետական ինստիտուտների կայացման աստիճանի հետ։ Եվ այնտեղ, որտեղ մենք ունենք թերություն, մենք այդ թերությունը պետք է փնտրենք պետական ինստիտուտների կայացման աստիճանի մեջ, բոլոր պետական ինստիտուտների առանց բացառության, սկսած բանակից, զինված ուժերից, շարունակած նախարարություններով, գերատեսչություններով, տեղական ինքնակառավարման մարմիններով, իսկ այս ամենի հիմքը իհարկե պետք է փնտրենք կրթության եւ կրթական համակարգի մեջ, սկսած նախնական դպրոցական կրթությունից, հանրակրթությունից, բարձրագույն կրթությունից եւ երբուհական կրթությունից։ Այսօրվա առիթով
ամփոփելով, բայց ամենակարևորը ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ ձեր կատարած աշխատանքի համար, որովհետև ես խոսքի սկզբում նկարագրեցի, թե իբնե ինչպիսի դժվար աշխատանք է դատախազի աշխատանքը, եւ դատախազը մեր ամենահայտնի հեքիաթներից մեկի Հազարան բմբուլի հերոսի նման պետք է կարողանա հաղթահարել բարձունքը առանց շեղվելու կողքից հնչող գայթակղող եւ վախեցնող ձայներից եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր կատարած աշխատանքի համար, որ ահա այդպիսի հետեւական ամուր եւ հաստատուն քայլերով մենք գնում ենք առաջ։ Ինչքան դժվար է դատախազի աշխատանքը, ինչքան դժվար էր պատերազմից եւ հայտնի իրադարձություններից առաջ, դրանից հետո ավելի դժվար է մեզ հայտնի հանգամանքների բերումով, որովհետեւ ըստ էության էմոցիաներին ավելացել են նոր էմոցիաներ, ողբերգություններին ավելացել են բազմաթիվ նոր ողբերգություններ, բայց այնուամենայնիվ դատախազական գործառույթը այն գործառույթն է, որ մեր պետականությանը պետք է թույլ տա հաղթահարել մեր ազգային հեքիաթում նկարագրված բարձունքը եւ մենք ճշգրիտ հենց այդ հեքիաթում նկարագրված պայմաններում ենք քայլում եւ մենք անպայման պետք է հասնենք մեր երազած բարձունքին։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում եւ շնորհավորում եմ բոլորիս դատախազության աշխատողի օրվա առիթով։ Շնորհակալ եմ։ Դատախազության աշխատողի օրվա կապակցությամբ օրինականության եւ իրավակարգի ամրապնդման գործում ներդրած ավանդի համար Մխիթար Գոշի մեդալով պարգևատրվել են Գարեգին Ժորայի Մանուկյանը, Երևան քաղաքի Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների դատախազ։ Կարեն Ավակի Գաբրիելյանը, Լոռու մարզի դատախազ։ Պետրոս Դանիելի Պետրոսյանը, Կոտայքի մարզի դատախազ։ Արշակ Արտակի Մարտիրոսյանը, Հայաստանի Հանրապետության զինվորական կենտրոնական դատախազության զինվորական ծառայության դեմ ուղղված հատկապես կարևոր գործերի քննության նկատմամբ հսկողության բաժնի պետ։ Դատախազության աշխատողի օրվա կապակցությամբ արդարադատության 3-րդ դասի պետական խորհրդականի դասային աստիճաններ են շնորհվել Երևան քաղաքի դատախազ Սևակ Ալֆրեդի Հովհաննիսյանին, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության պետական իշխանության դեմ ուղղված հանցագործությունների գործերի վարչության պետ Վաղինակ Հրաչիկի Ջանազյանին, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության ավագ դատախազ Կարեն Ֆրիկի Կարապետյանին,